Միացյալ Նահանգների Բոստոն քաղաքի հարևանությամբ գործող Հայագիտության կենտրոնը, Հայագիտության ուսումնասիրությունների և հետազոտությունների ազգային ընկերակցությունը վերջերս նոր վերազինված շենք է տեղափոխվել։ Ընկերակցության գործադիր տնօրեն Սարա Իգնեշյոսի խոսքով, նոր ժամանակակից գրասենյակը նոր հնարավորություններ է ընձեռում գիտական հետազոտություններ անցկացնելու համար։ Խոշոր գրադարան տեխնիկական սարքավորումներով հագեցած աշխատասենյակներ գիտաժողովներ անցկացնելու համար նախատեսված դահլիճներ։ 1950-ականներին Բոստոնում հիմնադրված Հայագիտության ուսումնասիրությունների և հետազոտությունների ազգային ընկերակցության սկզբնական նպատակներ նպաստել Հայագիտության ամբիոնների ստեղծմանը Միացյալ Նահանգների առաջատար գիտական կենտրոններում։ Այսպես կազմակերպության օգնությամբ ավելի քան կես դար առաջ Հայագիտության ամբիոններ ստեղծվեցին Հարվարդում և Լոս Անջելեսի Կալիֆոռնիայի համալսարանում։ Վերջին տարիներին Հայագիտության տարածման հետ միասին փոխվում են նաև ընկերակցության առաջնահերթությունները։ Մեր կազմակերպությունը միայն վերջին տարիներին անհամեմատ ավելի մեծ դիմումներ է ստանում Հայագիտության ոլորտում գիտական հետազոտություններ կատարելու համար։ Այստեղ անգիտնականներ ոչ միայն ԱՄՆ-ից կամ Հայաստանից, այլև Եվրոպայից, Լատինական Ամերիկայից, պատմաբաններ, ովքեր ուսումնասիրում են քաղաքականության վաղ ժամանակահատվածը, հնագետներ, սակայն նաև գիտնականներ, ովքեր հետազոտում են ժամանակակից Հայագիտության խնդիրներ։ Այսօր Սարա Իգնեշյոսի խոսքով կարելի է քննարկել ընկերակցությունը միջազգային կառույցի վերածելու հեռանկարը։ Ընկերակցության գիտական հետազոտությունների տնօրեն Մարկ Մամիկոնյանի խոսքով Հայագիտությունը վերջին տարիներին դիտարկվում է ավելի լայն համատեքստում։ Գիտնականներ, ովքեր զբաղված են Օսմանյան, թուրքական, ռուսական խնդիրների ուսումնասիրություններով, ովքեր ուսումնասիրում են համայնքների կամ ցեղասպանությունների ընդհանուր խնդիրները, ավելի հաճախ են սկսել իրենց աշխատանքների մեջ ներառել Հայագիտությունը։ Նվիրատվություններով կառուցված Հայագիտության ուսումնասիրությունների և հետազոտությունների ազգային ընկերակցության նոր գրասենյակում այժմ վերջին մանրուքներն են շտկում, սակայն այստեղ արդեն իսկ ժամանում են թե գիտնականներ և թե պարզապես Հայագիտությամբ հետաքրքրված մարդիկ իրենց համար նոր մանրամասներ բացահայտելու հայ ժողովրդի անցյալի ու ներկայի մասին։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Բելմոնտ։